Հայոց ճամփաներն անթիվ ու անհամար են։ Եթե ուզում ես հայրենիքդ ու հայրենակիցներիդ ճանաչել, ճանապարհորդությանդ ուղին ընտրիր պատահականորեն։ Հայոց ճամփաները երբեք չեն մոլորեցնի ու փակուղու առջև չեն կանգնեցնի։ Երբ ասֆալտե ճամփան վերջանում է, հերթը խորթ ու բորդ, քար ու քանդ եղած, բայց միշտ էլ դեպի նպատակակետն առաջնորդող ճամփաներինն է։ Տավուշում ենք։ Տավուշցիներն իրենց լեռների պես են, անսասան, վեհ ու հպարտ, համառ։ Լեռնային ուժի կողքին նաև անսահման բարի, հյուրասեր, բացսիրտ ու մի քիչ էլ միամիտ։ Այս անգամ մեզ սպասում էին Գանձաքար գյուղում։ Գյուղն Իջևան քաղաքից ընդամենը մի քանի կիլոմետր է հեռու։ Նման գեղեցիկ ու կոլորիտային գյուղեր տեսնելիս ակամա մտածում ես. ինչ լավ է, չէ, որ ժամանակակից անսիրտ տեխնոլոգիաները, շինարարական եւ ճարտարապետական նոր մոտեցումներն այս հրաշք վայրերը չեն ավերել ու չեն աղճատել։ Քաղաքի աղմուկից ու փոշուց, արագընթաց ռիթմերից հոգնած մարդու համար այս գյուղը փնտրված ու գտնված երազի պես մի բան է։ Գյուղը նախկինում Աղդան է կոչվել, որ թուրքերենից թարգմանաբար նշանակում է սպիտակ ցորեն։ Անվանակոչումից տարիներ հետո մի քանի գյուղացիներով հավաքվել ու մտորել են, ինչ անել թուրքական այս անվանումն իջիկ դարձնելու եւ գյուղը հայկական անունով կնքելու համար։ Ասում են, թե լեռներից մեկում քարանձավ է եղել, շատ դժվարամատչելի մի վայրում։ Քարանձավը խազնաքար են անվանել, մտածելով, որ եթե վայրն անմատչելի է, ուրեմն հաստատ այդտեղ գանձեր են պահվում։ Վերհիշելով այս կիսը առասպելը, գյուղացիները որոշել են գյուղը հենց այսպես էլ անվանել՝ Գանձաքար։ Գյուղը 1772 թվականին հիմնավորվել է, ընդամենը 19 ընտանիք։ Այդ 19 ընտանիքը սկզբից մինչև այդ թիվը ներքի գյուղերից, ներքի Աղդան կա։ Ներքի Աղդանից եկել են ամառը, այստեղ արոտավայրը ապրել են, աշտանա վերադարձել գյուղը։ Իսկ այդ թվից հետո մի այդ իմացած ընտանիքները հիմնավորվեցին այստեղ հողածածկ տներ էր, մինչև վերջի շրջանը մնում էր այդ տները, տան կողքից դենը անասնագոմներ, այդ կողքին էլ իրանք են ապրում, իսկ 1780-ական թվականներից հետո արդեն հիմնավորված գյուղ դարձավ և ժողովուրդը հիմնականում անասնապահ ժողովուրդ էր, ճիշտ է, հետագայում նաև հողագործությամբ զբաղվեցին, բայց հիմնականը անասնապահություն էր։ Մեր բարի պապիկին պատահաբար հանդիպեցինք։ Մարտիրոս պապիկն այստեղ Գանձաքարում է ծնվել 1926 թվականին, 50 տարի աշխատել է դպրոցում, երկար տարիներ ուսմասվարի պաշտոնում, քաղաքի հետ մշտապես կապ է ունեցել։ Բայց գյուղից բացի ուրիշ վայրում ապրելու միտքը գլխով չի էլ անցել, իր գանձն այստեղ վաղուց է գտել, դա հենց Գանձաքարն է։ Գանձաքարցիները բարի են և ներողամիտ, բայց պատժել ու զայրանալ էլ գիտեն։ Այնինչ ամոթ է և անընդունելի խարազանվում է ամբողջ գյուղի կողմից։ Մարտիրոս պապիկը հիշում է, որ միայն մեկ անգամ է լսել, որ այս գյուղում կինն ամուսնուն դավաճանած լինի։ Մի դեպք կա, ես որ կա այդ մի դեպք տեսել եմ, ուրեմն մի կին դավաճանել էր, գյուղացիներն էլ չէին սիրում միջալոց։ Մի իշի, էշի գիտես, չէ, մի իշի թարս նստեցրին, այդ կնոջը, թարս նստեցրին, մինը թոկը քաշեց, այդ ներքի թաղով սենց պտտեցին, բին ես թաղովը տարան, այդ կինգյան է թարս նստեցած, որ դավաճանել է, դա համար վախում են, այդ բան հետ չէին անել։ Գանձաքարցիները խորհուրդ տվեցին գյուղն ու գյուղացիներին ճանաչելու համար շտապել մշակույթի տուն։
Սա գյուղի մշակութային կյանքի կազմակերպման ըստ էության միակ վայրն է։ Մշակույթի տան անմիջապես դիմաց գտնվում է կինոթատրոնի շենքը, որն այսօր չի գործում։ Գյուղացիները բազմիցս կինոյի տունը վերականգնելու փորձեր են կատարել։ Ինչպես տեսնում եք, բոլոր այդ փորձերն արդյունք դեռևս չեն տվել։ Մշակույթի տան տնօրեն պարոն Սաշիկն առանց ժամանակ կորցնելու որոշեց մեզ ծանոթացնել գյուղի ու գյուղացիների հետ։ Գանձաքարի գեղեցկությունը միայն մեզ չէ, որ գրավել է։ Տեսախցիկով մարդիկ էլ առաջին անգամը չէ, որ հայտնվում են գյուղում։ Այս աղբյուրի մոտ է նկարահանվել Կիկոս ֆիլմի առաջին տարբերակը։ Գանձաքարցիները հպարտությամբ են պատմում, որ մենք ենք մեր սարերը հայտնի ֆիլմի նկարահանումների մի մասն անցկացվել է Խաշթարակ գյուղում։ Շատ տեսարաններ էլ նկարահանվել են այստեղ, Գանձաքարում։ Նկարահանումներին գանձաքարցիներ են մասնակցել։ Յասո Պապիկը հայտնի ֆիլմի հնձվորներից մեկն է։ Ամեն անգամ ֆիլմը դիտելիս հպարտությամբ թորներին պատմում է տասնամյակներ առաջ նկարահանված մեծ ֆիլմի իր փոքրիկ, բայց պատասխանատու դերի մասին։ Մի 10-12 հոգի խոտ ենք վատալուց։ Սոխոզը գործանում ենք, գործը չետո չնեմ ենք այդ գործ։ Նկարում ենք, թողում ենք տել։ Հնի վար մաքանք մասար վար կինո շանց են տալի։ Եվ միացնում եմ մտի կանամ, տենամ։ Հմի օրան է մարդիկ շմբոլը քոչել են, չացել են, կանված, մնացել են երկու հոգ։ Լևոնը մեկ է եսել։ Պարոն Սաշիկը շարունակելով պատմել գյուղի հայկական կինեմատոգրաֆիայում կատարած դերի մասին, հասավ օլիմպիական չեմպիոն Ալբերտ Ազարյանին նվիրված «Փառքի օղակներ» ֆիլմին։ Ֆիլմից մի տեսարան նկարահանվել է հենց այս տան մոտ։ Ինչ-որ երաժշտական հնչյուններ լսվեցին։ Մի պահ թվաց, որ դա մեր լսողության խաբկանքն է։ Հետո հասկացանք, որ խաբկանքի մեջ նկարահանող խմբի բոլոր անդամները միաժամանակ լինել չեն կարող։ Համոզվեցին, որ տանն ինչ-որ հետաքրքիր երաժշտական գործիք են նվագում, ավելին, նվագելուն զուգահեռ երգում։ Մանդոլինան պարոն Սարգիսի երկար տարիների ընկերն ու ուղեկիցն է։ Տխրության թե ուրախության պահին լարերից ճայթող հարազատ հնչյուններն ընկերակից են դառնում։ Գանձաքարցի մեր ուղեկցի առաջնորդությամբ շարունակեցինք զբոսնել այս հրաշք գյուղում ու ծանոթանալ գանձաքարցիների հետ։ Սա այն դեպքն է, երբ տպավորություններն այնքան շատ են եւ այնքան գունեղ, որ նույնիսկ լրագրողական խոսքի ճարտարությունը չի կարող արտահայտել գյուղի ու գյուղացիների ներաշխարհի գեղեցկությունն ու հարստությունը։ Մեզ հանդիպած յուրաքանչյուր գանձաքարցու հետ խոսելու ու զրուցելու թեմա ինքնըստինքյան էր գտնվում։ Գանձաքարցիները, ինչպես մնացած հայերը, շատ բարի, հյուրասեր, մարդկային մարդիկ են, աշխատասեր։ Մեր մոտ շատ հազվագյուտ են նեղանում իրարից, որովհետև կատակասեր մարդիկ են։ Իրար հետ կատակում են, երբեմն որ կոպտումել են, իմանում են, թե իրար կատակում են։ Եվ իրար հետ շատ շուտ բարեշում են։ Կա գրած այդ բաները, նոր տարիները, տոնակատարությունները, առիթ է, որ իրարից չնեղանան, իրար հետ բարիշեն, ինչպես մնացած տեղերը։ Օնիկ Նալբանդյանը սովխոզի նախկին պետական տնտեսության տնօրեն է եղել։ Հպարտությամբ ասում է, որ Գանձաքարը Հայաստանի ամենաերկար գյուղն է, երկարությունը մոտ 6 կիլոմետր է։ Գյուղը անտառի մեջ է, բնությունը գեղեցիկ, ամեն ինչով շատ լավն է։ Ունենք 3 գետ, այդ գետերի վրա 14 կամով չկա։ Հիմնական ցանվող բույսերից լոբինա, որովհետև մեզ մոտ բերքատվությունը այդ տեսակը լավ է եւ այդ պատճառով մեր գյուղացիներին լոբստանցի են ասում երբեմն։
Գանձաքարցիների խոհանոցում առանձնահատուկ տեղ ու դեր ունեն լոբով կերակուրները։ Պարոն Սաշիկի հետ միասին հյուրընկալվեցին 26 թորների տատիկ Վարսիկ Մայրիկին, Գանձաքարյան ավանդական խոհանոցի լոբով կերակուրներից մեկը պատրաստելու համար։ Ճաշատեսակը խաթաշ են կոչում։ Վարսիկ Մայրիկն անվանումը ստուգաբանում է, ամեն ինչ իրար է խառնում, դրա համար էլ խաթաշ են ասում։ Իսկ խաթաշն էլ պատրաստելու համար ընդամենն անհրաժեշտ են մի բուռ ցորեն, նույնքան էլ եգիպտացորեն եւ հատիկավոր լոբի։ Այս ճաշատեսակի համար անգամ յուղ անհրաժեշտ չէ։ Դուք հաճախ եք պատրաստում այս ճաշը։ Հա։ Ժամանակ շուտ է փինցելու, բայց մի չէ։ Խաթաշն էլ ճաշակեցինք։ Շնորհակալ ենք Վարսիկ Մայրիկ։ Մեր առաջնորդն ասում է, որ Գանձաքար գալու բուդուր չբարձրանալը մեղք է։ Չգիտենք, թե ինչ բան է այդ բուդուրը, բայց առանց մի վայրկյան իսկ վարանելու հնազանդվում են Գանձաքարցի մեր առաջնորդին։ Դժվար անցանելի ճամփաներով մեզ բուդուր տանելու պատասխանատու աշխատանքը հանձն առավ Գեղամն իր Նիվա մակնիշի մեքենայով։ Ճանապարհի մնացած մասը ստիպված ենք անցնել ոտքով։ Այստեղ մեքենան էլ գործ չունի։ Մեր առաջնորդը ճիշտ էր, Գանձաքարը պետք էր տեսնել հենց բուդուրի բարձունքից։ Որոշումը միանշանակ է, Երևան այսօր չենք վերադառնալու, թե չէ Գանձաքարի կարոտով ենք գնալու։ Մեզ հյուրընկալողներն են, Հակոբյանների բարեհամբույր ընտանիքի անդամները։ Տանտիրուհին դեռ նախորդ երեկոյան էր որոշել, որ մեր պատվին պիտի մատաղարվի։ Աքլորն իր ճակատագրին դեռ անտեղյակ, բայց արդեն իսկ գլխի է ընկնում, որ մի բան այն չէ եւ փախչելու անօգուտ փորձեր է կատարում։ Իսկ մատաղի համար տեղացիների կողմից Խաչբազա կոչվող վայր ենք գնում։ Սա էլ Գանձաքարցիների շրջանում հայտնի կիսավեր Խաչբազան է։ Ընդունված է, որ մատաղը պետք է արվի մինչև առավոտյան 11-ը։ Մինչ աքլոր մորթելը պետք է խաչի կողքով 3 անգամ պտտվել։ Ինչի համար է չգիտենք։ Այսպես էին անում մեր պապերը։ Այսպես ենք անում նաև մենք։ Այստեղ ընդունված է, որ մատաղ անելուց հետո աքլորի գլուխը, տոտիկներն ու փետուրները երազանքի ծառից են կախում, նպատակի իրականացման համար։ Ինչպես ասում են, մատաղն ընդունելի լինի։ Ի դեպ, ընդունված է, որ եփվելուց հետո մատաղը պիտի ուտեն նվազագույնը 7 տարբեր ընտանիքների ներկայացուցիչներ։ Տեսախցիկից այն կողմ մատաղն ուտելուց բացի Գանձաքարում դեռ շատ անելիքներ ունենք։ Պարոն Սաշիկի որոշմամբ այցելում ենք գյուղի ամենատարեց բնակչուհուն 95-ամյա Աղավնի տատիկին։ Քանի երեխա եք ունեցել։ 4 Գանձաքարի կոլորիտային ներկայացուցիչներից մեկն էլ հեքիաթ ֆիլմի հսկա ու շատ վարի հերոս հիշեցնող պարոն Լյովան է։ Հատկապես գանձաքարցի փոքրիկները շատ են սիրում երկար բեղերով բարի պապիկին։ Բեղերը սափրելու մասին խոսք գնալ իսկ չի կարող։ Բեղեր ունենալն ընտանեկան սովորույթ է։ Իմ պապն էլ ապահել, պապան է ապահել, ռոքպոստղեն էլ ապահել, ես էլ եմ պահամ։ Բաս, քո հերը բանի ռուս-ճապոնական պատերազմին չէ մասնակցել, բա նկարը Սարուղամիշի չէ, բա նկարը դեղ
Սարուղամեշի չականում։ Որտեղ էր կողորնակա Նա գիտեմ չեմ ես դանդեղել չիմ հրոխբորմահար ասեմ։ Իմ հրմահար ասեմ, բայց մասնակցելա Սարուղամեշի պատերազմին իմ միակ իղձվեր կյանքım կատարվել չի Արեմետյան Հայաստան կյանն։ Չեք գնոց։ Չէ։ Թուրքիան Ստամբուլում եղել եմ մի 6 անգամ։ Բայց այդ բախտը չի վիճակվել։ Որ իսկական հայությունից մի բան մնացել այդ բեղերն ամնալ դրանց էլ հատկացկաղնեմ այ բալա։ Մեծ բեղերով բարի պապիկի հետ զրուցելուց հետո բարձր տրամադրությամբ ու դրական հույզերով վերալիցքավորված շտապեցինք Տիկին Անժիկի տուն։ Մեզ հրավիրել են նազուկ ուտելու, բայց մենք շտապում ենք տեղ հասնել մինչ գեղեցիկ Նաիրյան անվանումով այս կերակուրի պատրաստ լինելը դրա պատրաստման եղանակն էլ տեսնելու համար։ Իսկ նազուկ պատրաստելու համար Տիկին Անժիկին օգնության են եկել Տիկին Մանիկն ու Տիկին Տանյան։ Սրա գախտիկն է, պետքա հովին հետ թխես կշերհանա, որ արևը դիպատ չելի, որ իրան եղը հասվիրանքը կցիմ ես, շաջի վրա հալի ոչ, հալըց ոչ Անժիկ ջան։ Ասել մրտ խվածքի կրեմն է։ Շամշադինի բնակիչներն էլ են նազուկ պատրաստում, միայն թե այն Ղաթամա են անվանում։ Նազուկ Ղաթաման Վարդավառի տոնակատարության պարտադիր բաղադրամաս է այստեղ Գանձաքարում, բայց այս թխվածքը պատրաստել ամեն մի տանտիկին չի կարող։ Որքան փորձում եմ մտքումս հաշվարկել, թե քանի անգամ խմորը գունդ արվեց, հետո գրտնակվեց, հետո միջուկն ավելացվեց, նորից գրտնակվեց, ոչինչ չի ստացվում։ Նազուկ պատրաստելն իսկական գլուխկոտրուկ է, բայց պատրաստման արդյունքում ստացվածը շատ համեղ է։ Նազուկն ուտելուց հետո փոքրիկ գանձաքարցիները սկսեցին խաղալ անսովոր մի խաղ՝ կոպալ-կոպալ։ Խաղի կանոնները շատ պարզ են։ Կոպալ-կոպալի մասին խորհրդավոր նախադասության վերջին բառն արտասանելիս, որ ոտքին որ հասնում ես, խաղից դուրս է համարվում։ Ի վերջո հաղթում է խաղից դուրս չեկած միակ մասնակիցը։ Բայց սա կոպալ-կոպալի միայն սկիզբն է։ Խաղում մնացած միակ մասնակցի մեջքի հետևում մատներ են պահվում, եւ մասնակիցը պիտի գուշակի մեջքի հետևում թաքնված մատների քանակը։ Ճիշտ գուշակելու դեպքում մասնակցի գլուխը շոյում են, իսկ սխալի դեպքում հարվածում։ Դե որ սխալ ասած երեք անգամ խփում Քանի դեռ մենք ծեծու ջարդի ականատես չենք դարձել, տեղափոխվում ենք բակի մյուս հատված, որտեղ հայկական ավանդական իսկական հեքիաթային տեսարան է։ Որ փոքր էի, մայրս միշտ էլ խալի գործող ա եղել։ Տեր Աստված, այստեղ ճախարակ են մանում, բուրդ գզում, երկանք պտտելով ցոր են աղում։ Այս պահին է, որ հասկանում ես, ժամանակակից տեխնիկան հոգի չունի, զգայունություն չունի։ Ախր ինչ էլ անեք, ճախարակը չի փոխարինվի հաստոցով։ Հաստոցը հեշտացրել ու արագացրել է աշխատանքը, մեծացրել աշխատանքի ծավալը, բայց դե հաստոցն անսիրտ է, իսկ ճախարակը հոգի ունի, խոսում է աշխատողի հետ, մեղեդային ճռոցով պատմում գլխով անցած գնացածի մասին։ Երկանքի ու ճախարակի երգած մեղեդուն ճանապարհին Հրաչիկ պապիկի կասնահարվածներն ավելացան։ Գանձաքարում անցկացված երկու անմոռանալի օրերից հետո ստիպված ենք բռնել տունդարձի ճամփան։ Գնում ենք Գանձաքարից։
մեզ հետ տանում ենք Տավուշյան լեռների խրոխտ մեղեդին։ Այս մեղեդին նման չէ մեր օրյա հիթերին, այն չի հնանում, ժամանակավրեպ չի դառնում։ Սա Գանձաքարի երգն է, սա հայի ուժի մասին Գանձաքարի պատումն է։